Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում վերջին օրերին բողոքի ակցիաներ են, ցուցարարները Արցախի իշխանություններից պահանջում են մանրամասներ Արցախի ապագայի վերաբերյալ։ Տեսակապով զրուցելու են Վաղվա Արցախ կուսակցության համահիմնադիր Տիգրան Պետրոսյանի հետ, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Պարոն Պետրոսյան, երեկոյան հայտարարվեց, որ ակցիաները շարունակական են լինելու, հասկանանք, հստակ ձևակերպված են ձեր հարցադրումները, համեցեք։ Այո, հստակ կազմակերպված են, ոչ միայն կապված արտաքին քաղաքականության հետ, այլ նաև ներքին կյանքում փոփոխություններ հետ կապված, բայց այս օրերին, այդ Պրահայում հանդիպումից հետո, հանրությանը շատ մտահոգում է, ինչ է լինելու հետո, որտեղ հնչել են թե համատեղ հայտարարություններ, թե այլ կողմից, որոնք շատ հստակ պատասխաններ են ուզում իշխանից, ինչպես եք վարվելու հետո։ Գլխավոր հարցադրումը ո՞րն է այս պահին։ Ո՞ր ենք մենք գնում։ Մենք լսել ենք, որ խաղաղության պայմանագիր են ուզում կնքել, այսինքն տարածքային ամբողջականությունը ճանաչել Ադրբեջանի, Հայաստանի կողմից։ Նաև լսում ենք Հայաստանի իշխանամերձ, որ Հայաստանը այս պահին հնարավոր է երաշխավորել արցախտանությունը։ Սա շատ լուրջ մտահոգիչ է մեզ համար և պետք է նույներ փնտրել, տեսնենք ինչ է կատարվում, մեր իշխանություններից այդ պատասխաններն ենք ընկալում, որտեղ ենք մենք գնում, արտաքին վեկտորը ո՞րն է, քանի որ մենք տեսնում ենք ինչպիսի վիճակում է հայտնվել Ռուսաստանը, մենք էլի մտահոգություններ է առաջանում այդ ամենը և կարծում եմ լուրջ անելիքներ կան այդ արտաքին քաղաքականության մեջ։ Արցախի անվտանգության խորհրդի նիստից հետո տարածված հաղորդագրությունում նշվում էր, որ Ստեփանակերտը պատրաստ է Բաքվի հետ ուղիղ բանակցություններ վարել, սա հասկանանք որքանով է հնարավոր, բայց նաև նշվում էր հայտարարության մեջ այն պարագայում բանակցություններ, երբ որ կլինի բանակցությունների լիարժեք կողմ Ստեփանակերտը։ Ճիշտ ասած, Ալիևը իր ելույթում լրատվամիջոցների հետ հանդիպման ժամանակ նշել է, որ արդեն իսկ կոնտակտներ կան Արցախի իշխանության ներկայացուցիչների հետ և այդ կոնտակտները ասաց, որ հույս ունի բերելու է նրան, որ ժողովրդը հասկանալու է, գիտակցելու է, որ այլ տարբերակ չկա, այլ ընտրանք չկա, քան լինել ադրբեջանի քաղաքացիներ և այստեղ ապրել։ Նա ասաց, որ ով չի ուզում, դա թող դուրս գա գնա ուրիշ տեղ ապրի։ Սա էթնիկ զտում է և մեզ մտահոգում է մեր հանրության մի մեծ մասին, մտահոգում է, ով է այդ կոնտակտների մեջ մեր իշխանության կողմից, կան այդ կոնտակտներ թե ոչ, ով է և ճանաչելով մեր իշխանություններին մենք չենք վստահում, որ նրանք ինչ-որ հայանպաստ, արցախանպաստ բան են անելու, որովհետև այն ինչ կատարում է այս երկու տարում, սա կոլաբորացիոնիզմ է, այլ ոչ մի այլ բան։ Ադրբեջանի նախագահը նաև նշում է, որ կշարունակվեն Բաքվի և Ստեփանակերտի միջև երկխոսությունները։ Սա նշանակում է, որ այս ընթացքում երկխոսություն կա Ադրբեջանի և Ստեփանակերտի միջև։ Մենք է մեզ էլ է այդ հարցը շատ հուզում, և կան արդյոք թե ոչ, նաև ովքեր են այդ շփումները իրականացնում։ Այդ հարցերի պատասխանները ևս մենք ակնկալում ենք լսել մեր իշխանություններից։ Ուղիղ երկխոսության դեպքում արդյոք նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը չէ։ Ես կրկնվեմ, որ Հայաստանի մերձիշխանական շրջանակները հնչեցնում են այդ միտքը, որ Հայաստանը հիմա հնարավորություն չունի ապահովել անվտանգությունը։ Իսկ Ալիևի ասածից ելնում ենա, որ Լեռնային Ղարաբաղ չկա, կա Ղարաբաղի բան շրջան, սենց ասեմ իրանց բանով, և այսինքն նա ասում է, որ պնդում է, որ գնալու ենք ինտեգրացիայի, այլ տարբերակ չկա։
De Իսկ ալևը նաև ինտեգրացիան մենք հա մենք հասկանում ենք, որ նման պահվածքի դեպքում, այսինքն այդ գլխատումները, այդ բանը, գերիների ռաստրելը եւ այլն, այդ խոշտանգումները, տեսնում ենք, որ Ալիևյան ռեժիմը պատրաստ չի խաղաղության եւ այդ համատեքստում նրա հայտարարությունները ոչ այլ ինչ են, քան էթնիկ զիտումներ, որովհետեւ այստեղ մարդ չի մնալու։ Առանց կարգավիճակի հստակեցման հնարավոր է խաղաղության պայմանագիր ստորագրել։ Արցախի պահով եք հարցնում։ Այո։ Այո, հնարավոր է, եթե այդ բանի փաստաթղթի մեջ մի կետով նշված լինի, որ Արցախի հարցը այլ հարթակում պետք է քննարկել։ Այսինքն Արցախը մի ձև գոնե մի կերպ դուրս հանել այդ խաղաղության պայմանագրից։ Նախինում, երբ մենք զրուցում էինք, դուք նշում էիք, որ պահանջներից մեկն էր անվտանգության խորհրդի քարտուղարի, պետնախարարի հրաժարականը, կարծես պետնախարարի նոր թեկնածու կա, ում հետ, եթե չեմ սխալվում, դուք երկու անգամ հանդիպել եք, խոսքը Ռուբեն Վարդանյանի մասին է, նրա նշանակմանը ինչպես եք վերաբերվում։ Նախ մինչ նրա նշանակմանը անցնելը, ես այսպես ասեմ, մենք կարծում ենք, որ Արայիկ Հարությունյանը իր լիմիտը սպառել է, Արայիկ Հարությունյանը այն վստահությունը հանրության մեջ չունի, եւ բացի դրանից էլ բարոյական իրավունքներ չունի այս ամենից հետո շարունակել իշխանավորել։ Հարցը Ռուբեն Վարդանյանի կանդիդատուրան չի կամ որևէ մեկ այլի, այլ հարցը այն է, որ նման կադրային նշանակումները մենք փորձում ենք թույլ չտալ, որպեսզի Արայիկ Հարությունյանը կատարի։ Սա է հարցը, այսինքն լեգիտիմության խնդիրն է այդ մարդը, այդ մարդը երկու տարվա մեջ հետ պատերազմյան շրջանում բացի վնասից բան չի հասցել Արցախին, եւ մենք կարծում ենք, որ արդեն բոլ եղավ, հերիք եղավ, մենք այդ ուղությամբ ենք շարժվում, վերցնենք նրա ձեռքից լիազորությունները։ Իսկ այն նշանը, բանը, կադրային փոփոխությունները, որ մենք ակնկալում ենք, պահանջում ենք, դա հենց մի թվաձ նրա ձեռքից լիազորությունները վերցնեն։ Պետնախարարի Միֆինի պաշտոնը, պետնախարարի պաշտոնը, իսկ Վիտալի Բալասանյանի հրաժարականը պահանջել ենք նրա պատճառով, որ Վիտալի այս երկու տարվա մեջ բանակցությունները որևէ լավ արդյունքի Արցախի համար չեն բերել։ Մենք գնահատական ենք տալի ոչ բավարար Վիտալի Բալասանյանի գործունեությանը, դրա համար էլ պահանջում ենք նրա հրաժարականը։ Այս դեպքում Ռուբեն Վարդանյանի նշանակում որքանով է բխում ձեր պահանջներից։ Ճիշտ ասած չի բխում։ Չի բխում եւ նորից եմ կրկնում, հարցը Ռուբեն Վարդանյանի մեջ չի, թեև շատ ու շատ հարցեր ունենք նրան ուղղելու, շատ որ մտահոգիչ հարցեր ունենք, եւ մեզնից շատերը կարծում են, որ բիզնեսմենը այդքան էլ լավ չէ, որ բարձր քաղաքական պաշտոն զբաղեցնի, դրան շատ մեծ բացասական բաներ ունի, այսինքն համակարգային կոռուպցիայի վերաբերող։ Սակայն կարող եմ նաև նշել, որ Վբրնի Բալշոյի, ինչպես ասում են, եւ այս պահին պետք է լուրջ մտածել այդ դրա վերաբերյալ։ Բայց ասում եմ, առաջնահերթ ներքին կյանքում պետք է Արայիկ Հարությունյանից լիազորությունները ես մարդը ինչի ունակ չի ղեկավարել երկիրը։ Նա Ռուբեն Վարդանյանի նշանակում առհասարակ ինչ նպատակ է հետապնդում եւ արդյոք այս որոշումը Ռուսաստանինը չէ։ Նայեք, տարբեր վերսիաներ են։ Վերսիան այն է, ինչպես նշում է նաեւ Ռուբեն Վարդանյանը, որ մից հետո իր մեջ շատ բան է փոխվել եւ նա այլ աչքով է սկսել այս կյանքին նայել։ Մյուս վերսիան այն է, որ կնեն ուղարկեստեղ նպատակների համար, ցել նպատակները երկակի են, այլի նշվում, մեկը ինչ որ ավշորային գոտի օգտագործելով ինչ որ ֆինանսական կարողություններ այստեղով հրկել, իսկ մյուսը այնքան որ քաղաքական տրամպլին հանդիսանա, որպեսզի այստեղից էլ տեղափոխվի Հայաստան։ Պարոն Պետրոսյան, արդյոք Արցախի համար լավ գործ, արդյունավետ աշխատանք անելու համար միանշանակ է պաշտոնի զբաղեցումը։
Միանշանակ ոչ, ես կարծում եմ նույնիսկ որ Ռուբեն Վարդանյանը դրանով, եթե նույնիսկ համաձայնվի, նրա իր ազատությունն է ավելի նեղացնում, որովհետև չլինելով պաշտոնում նա շատ ավելի մեծ օգուտ կտա, նրա խորհրդներին հաստատ որ ուշադրություն կդարձնեն, նա իզորու է ինվեստիցիաներ կատարել, այլ հարուստ մարդկանց հրավիրել այստեղ, ֆաբրիկաներ եւ այլ ձեռնարկություններ բացել, աշխատատեղով ապահովել եւ այլն, այսինքն զարգացնել էկոնոմիկան։ Եվ կարծում եմ, որ նույնիսկ առանց պաշտոն զբաղեցնելու նա ավելի լավ օգուտ կտա, քան պաշտոն զբաղեցնելով։ Նաեւ դրա հետ միասին նշեմ, որ նրա եթե իսկականից իսկապես նա այդ մտքով է վերադարձել Արցախ, ուրեմն կարծում եմ նա այդ ռեսուրսը ունի, այդ պոտենցիալը ունի, որպեսզի նաև քաղաքական ներքին քաղաքական դաշտում դեպի լավը փոփոխություններ կատարի։ Իսկ կարծոք վտանգ չեք տեսնում, որ այս որոշումով Լեռնային Ղարաբաղը այլ ավելի մեծ կախվածության մեջ է մնում Ռուսաստանից։ Սրանից մեծ կախվածություն չի լինելու, որովհետև իրոք մեր այստեղ գտնվելը կախված է ռուս խաղապահներից։ Դե ռազմավարական կախվածությունը կա այս դեպքում, արդեն քաղաքական կախվածության մասին է խոսքը։ Ես դες ասեմ, որ քաղաքական կախվածություն էլ կա, ինչքան էլ ցավալի չի, ոչ թե հարցը Ռուսաստանի մեջ է, այլ պետությունից էս կարելի ասել տոտալ կախված ցանկացած առումով։ Սակայն մենք տեսնում ենք, եթե Ռուսաստանը լինի խաղաղության պայմաններում, այդքան մտահոգիչ չի լինի, ես դες ասեմ, ես կարճաժամկետ պերսպեկտիվաների մասին եմ խոսում։ Բայց մենք տեսնում ենք, ինչպեսի զարգացումներ են տեղի ունենում ռուս-ուկրաինական պատերազմի ընթացքում, եւ շատ մտահոգիչ է, շատ վտանգավոր է, որ կարող է հայտնվենք մի շատ ծանր վիճակում, ոչ միայն Արցախը, այլ նաեւ Հայաստանը։ Արայք Հարությունյանի հետ փորձ եղել է հանդիպման։ Նախկինում նման նախադեպ եղել է հանդիպման արդյունքներից բավարարված չէ, հանդիպումներ ինձ կոնկրետ հանդիպումներ երկար ժամանակ եղել են 2021 թվականին, այս տարում ես երկու անգամ եմ հանդիպել նրա հետ, երկրորդ անգամը ներկայացրել ենք, նա հրաժարվել է, որ պայման 30 հոգով եկել եք, եթե 3000 հոգով եկած լինեիք, ես կկատարեի ձեր պահանջները, բայց ասեմ, որ մեր հավաքների ժամանակ օրերը 3000 մարդ ա եղել, սակայն Արայիկ Հարությունյանը որևէ կերպ չի արձագանքել, չի ուզում կոնտակտի դուրս գա հանրության հետ, չի պատասխանում հարցերին, կարելի ասել գաղթագողի գալիս է այդ նախագահական շենք եւ դուրս է գալի։ Շատ ժամանակ էլ ես ամսու կեսի ժամանակ նույնիսկ Արցախում չէր գտնվում, Ռուսաստանում, Հայաստանում եւ այլն։ Այս շրջանում, երբ աշխարհակահաղական գլոբալ փոփոխություններ են, զարգացումներ, այդ զարգացումները նաեւ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի շուրջ է, արդյոք տեղին է նախագահի հրաժարական պահանջելը, սա ինչ ռիսկեր եւ վտանգներ է իր մեջ պարունակում։ Հրաժարական պահանջելը կարող ենք այսպես ասենք, էլի մենք հասկանում ենք, որ պետական ինստիտուտը պետք է պահպանել նախագահական, մենք հասկանում ենք, գիտակցում ենք, որ այս պահին ընտրություններ չեն կարող անցկացնել, եւ մենք հերացնելով նախագահային, մենք այլ մոդել ենք էլի պատկերացնում, անգլիական թագուհի, այսինքն ինքան որ այդ ֆիգուրան կա, այդ պետական ինստիտուտը չի քանդվում, բայց լիազորությունների հետ այս մարդու ձեռքից պետք է առնել էլի։ Ձեր ակցիաները շարունակական են լինելու, այսօր ինչ է տեղի ունենալու։ Այսօր ճիշտ ասած 44-րդ օրն է, մենք ակցիայի սկզբից, նստածույցի սկզբից, որ պահանջը ներկայացրել ենք, ասել ենք, որ մենք շարունակում ենք մեր զոհված տղաների գործը, այսինքն պահում ենք ազգային արժանապատվությունը եւ փորձում ենք այս ամենը փոխել, այդ սխալները, որ տարիներով բերել է մեզ հասել այսօրին։ Հիմա մենք ասել ենք, որ նույնիսկ պատրաստ ենք 44 օր նստածույց անել, պայքարեր կազմակերպել, սակայն այսօր 44-րդ օրն է, բայց անելիք դեռ ունենք, կիսատ մնացած գործ ունենք, եւ մենք որոշել ենք, որ շարունակում ենք, սпасելու ենք միջև մեր պատվիրակությունը գա հասնի Հայաստան Նիկոլ Փաշինյանի հետ բանակցի հարցերը ուղի պատասխանները ստանա,
Gam este riac pai, vorbisi meng caruanac, imanal, vorterin genom, vorterin șarjum. Verdi tocmai în 6 ne vor zăruțumei vahva arțah cu sa acțian, hama himna dirti Gran Petrosian ihet.